Բանակի օրվա արդի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանի, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եւ Բարձրագույն ղեկավարության հետ այցելել է Եռաբլուր զինվորական Պանթեոն՝ հարգանքի տուրք մատուցել իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայրեների հիշատակին։ Վարչապետը ծաղիկներ է խոնարել սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին եւ ծաղկեփսակ զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող աշահամալիդին։ Վանակի կազմավորման 31-րդ տարեդարձի օրը առաջին հերթին ոգեգոծում ենք մեր այն նահատակների հիշատակը, որոնք իրենց կյանքն են տվել հանուն հայրենիքի։ Զինված ուժերի կազմավորման 31-րդ տարեդարձի առիթով Հայաստանի վարչապետի ուղերձից է։ Նիկոլ Փաշինյանի խոսքով բոլոր դժվարությունների հանդիման հենց նրանք են մեզ ոգեշնչում եւ լիսկավորում գիտակցությամբ, որ հանուն պետականության, հանուն ինքնիշխանության, անկախության ու անվտանգության մեր պայքարը չի կարող ցախողվել, եթե կանաវិրում, եթե կահավատ։ Այսօր հազարավոր նվիրալներ ծառայելով հայկական բանակում ծառայում են Հայաստանի Հանրապետությանը, անկախությանը, ինքնիշխանությանը, պետականությանը, եւ մենք ամեն ինչ պիտի անենք, որ նրանց ծառայության ворակը փոխվի, փոխվի նրանց մատուցած ծառայության ворակը, փոխվի նրանց մատուցվող ծառայության ворակը։ Սա է պատճառը, որ կառավարությունը լայնածավալ բարեփոխումներ է ձեռնարկել բանակում, որոնց նպատակը յուրաքանչյուր զինվորի, յուրաքանչյուր սպայի ավելի կարող ու պրոֆեսիոնալ, միևնույն ժամանակ ավելի բարեկեցիկ դարձնելն է։ Իmkum զինվորական կրթության բարեփոխումներն են, որոնք նույնպես իրագործման փուլում են։ Ներկայում ձեռնարկում ենք նաև սպայական ավակ դպրոցի հիմնումը, որը ըստ մեր պատկերացման պիտի լինի ժամանակակից լավագույն ճափանիշներին համապատասխանող կրթօջախ, եւ սպայական նոր դասի ձևավորման դարբնոց պիտի դառնա։ Հայաստանի վարչապետը նշել է, որ առաջիկայում պլանավորվում է բոլորովին նոր կանանց կամավոր ժամկետային զինծառայության ինստիտուտը ներդնել։ Ընթացքի մեջ է նաև Երամսիա վարշական հավակները 1 ամսյա կամ 25 օրյա վարշական հավակներով փոխարինելու գործընթացը։ Բացի այդ, միջոցներ են ձեռնարկվում՝ մեր բանակը ժամանակակից սպառազինությամբ եւ տեխնիկայով համալրելու ուղղությամբ, փորձելով առավելագույնս քաջալերել նաեւ տեղական արտադրողներին։ 2018 թվականի նկատմամբ 2023-ի պաշտանական բյուջեն ավելի քան կրկնապատկվել է եւ նաեւ այս առիթով ուզում եմ շնորհակալություն հայնել մեր այն բոլոր հարկ վճարողներին, որոնք իրենց աշխատանքով եւ օրինապահ պահվածքով հնարավոր են դարձնում բարեփոխումների իրականացումը անվտանգության եւ այլ ոլորտներում բարեփոխումների գործ ընդդաց անցնում չի ընդանում նաև բանակում, որովհետև անվտանգային անկայուն միջավայրը նորանոր մարտահրավերներ է բերում, որոնք երբեմն սադրում են կոպի սխալներ նշելը վարչապետը Հունվարի 19-ին Գեղարքունիքի մարզի ազատ ցյուղում տեղի ունեցած ողբերգությունը, որը մեր եւս 15 զավակների կյանք խլեց, խեղդում եմ ես եւ ուզում եմ ներողություն խնդրել հրեշավոր հerdեհին զոհ գնացած բոլոր զինվորների ցնողներից եւ հարազատներից։ Ներողություն եմ խնդրում նաեւ բոլոր այն ցնողներից, որոնց զավակները բանակում զոհվել են ոչ քաղաքոնադրական հարաբերությունների, պետական կամ կառավարական բաստողումների ու սխալների հետևանքով ցածած անթույլատրելի հարաբերությունների ու իրավիճակին։ Հայկական բանակը ստեղծվեց մեր պետականության ու անկախության երդմանը զուգընթաց եւ իր ձևավորման պահից բանակի ղերագույն կոճումն ու առաքելությունը մեկներ։ Մեր հայրենիքի սահմանների, մեր քաղաքացիների անվտանգության պահպանությունն ու ապաշտպանությունը եւ ամենակարևորը մեր երկրում քաղաղության երաշխավորումը բանակի օրվա արդիվ շնորհավորական ուղերձում նշել է Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Անցած տասնամյակների ընթացքում մեր զինվաճուժը ծանր փորձությունների միջով անցան՝ ճաշակելով եւ հաղթանակի բերկրանք եւ կորուստների դառնություն։ Բայց մեր բանակի վերջնական նպատակը մնացել է միշտ նույնը՝ ապավել խաղաղություն մեր ժողովրդի համար։ Սինված ուժերի կազմավորումից իվեր մեր բանակը գրանցել է բազում հաջողություններ եւ ապրել ծանր ու օրհասական ժամանակներ։ Դժվար թե գտնվի միտուն, որտեղ չեն խոսում զինծառայողների սխրանքներից, որտեղ շունչները պահած են աղօթում մեր տղաների համար։ Շնորհավորական ուղերձում նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Մեծ հայրենիքի համար այսօր բարձ ժամանակներ են եւ առավելքան երբեւե մեծ հզոր թիկունք անվտանգ եւ պաշտպանված սահմաններ են պետք։ Այս հարցում ջանքեր չենք խնայելու հանուն խաղաղության եւ բարեփոխված զինված ուժերի։ Հայոց բանակն ապահովված է բոլոր անհրաժեշտ միջոցներով, իսկ բանակաշինության ուղղված համալրումները շարունակական բնույթ են կրում։ Պարտանհովսեփյան լուրեր